Շնորհակալություն շատ։ Ունոս կլաբը շարունակում է իր աշխատանքը, այսօր կրկին ունենք հրաշալի հյուրեր, որոնց հետ պարտադիր պետք է շփվենք, խնդրում եմ ներկայացրու Լուիզա։ Այո, այսօրվա հյուրերն են 379 բրենդի ներկայացուցիչները։ Բարի երեկո ձեզ։ Բարի երեկո, շնորհակալություն հրավերի համար։ Ես 379 բրենդի համահիմնադիրն եմ, Հայկ Հակոբյանը։ Բրենդը զբաղվում է պրեմիում դասի գարեջրի արտադրությամբ, ինչպես նաև ունենք նույնանուն ռեստորանը 379 Torch & Brew անվանումով, որը գտնվում է Հանրապետության հրապարակին կից, Հանրապետության 39 հասցեում։ Կցանկանայի հրավիրել մեր բարմենին, Աբրահամին։ Ահա, ես տեսա, որ փոքրիկ պատրաստություն եք տեսա, քանի մենք ստեղ չէինք։ Աբրահամին, հրավիրենք այստեղ ծափարությունների ներքո։ Ողջույն։ Ով պատրաստի մեր ֆիրմային գարեջրային կոկտեյլը, որը կարող եք համտեսել միայն մեր ռեստորանում։ Ռեստորանը, խնդրում եմ, նորից ասեք որտեղ էր եւ Հանրապետության 39 հասցեում, Հանրապետության հրապարակի հարևանությամբ։ Հիմա Աբրահամը պատրաստելու է մեր համար մեր արտադրած գարեջրով ֆիրմային կոկտեյլ։ Ֆիրմային կոկտեյլը պատրաստելու։ Լավ, չխանգարենք Աբրահամին, անցնենք մեր զրույցին։ Միանգամից հարցնենք, գարեջրի ինչ տեսակներ եք պատրաստում։ Գարեջրի տեսակների մասին մեր արտադրության ղեկավարը քիչ հետո կխոսի, ես ավելի շուտ կուզեի ներկայացնել բրենդը, ինչը իրենից ներկայացնում։ Այո, ներկայացրեք, ասեք ինչու հենց 379։ Այդ հարցը շատ են մեզ տալիս, բրենդի անվանումը կապված է նաև լոգոյի հետ, մեր լոգոյի եւ բրենդի անբաժանելի մասը վիշապն է եւ 379 թիվը վիշապ բարի տառերի թվային արտահայտությունն է, հատուկ բանաձևը, որը դեռ չենք բացահայտում, հին հայկական գաղտնագրություններով։ Բրենդը արտադրում ենք այս պահին 3 տեսակ գարեջուր, գարեջրի արտադրության համար Հումք, Նյութեր տեխնոլոգիա, ամեն ինչ ներմուծված է Գերմանիայից, աշխարհի top արտադրողներից։ Գործարանը գտնվում է Կոտայքի մարզի Կատնախտուր գյուղում, հատուկ ընտրված տարածք Հայաստանի լավագույն ջրերից մեկը, որտեղ գարեջրի արտադրության համար կարևորագույն կոմպոնենտ է նաև ջուրը։ Ընտրել եւ ներգրավել ենք Հայաստանի լավագույն մասնագետներին եւ արտադրում են գարեջուր, որը մրցունակ է ամբողջ աշխարհում։ Այս պահին գարեջուրը կարող ենք ձեռք բերել Հորեկա ոլորտից միայն մեր 379 Torch & Brew ռեստորանում, խանութներից գարեջրի վաճառքով զբաղվող մասնագիտացված Երևանի համարյա բոլոր խանութներում, շուտով շշալցված տարբերակով արդեն կունենանք պրեմիում դասի սուպերմարկետներում։ Մինչև հաջորդ տարվա վերջ պլանավորում ենք ամբողջ Հայաստանի տարածքով ունենալ վաճառքի գարեջուր եւ մինչև մյուս տարվա վերջ արդեն արտահանել։ Հատկանշական է նաեւ նշել կազմակերպության որդեգրած քաղաքականությունը, որովհետեւ մենք ստանդարտ արտադրող եւ վաճառող կազմակերպություն չենք հանդես գալիս, մենք ուզում ենք ստեղծել ամուր բրենդ եւ որթեգրել ենք առանց բյուրոկրատիայի աշխատանքային քաղաքականություն, դա իրենից ենթադրում է, որ մեր աշխատակիցները իրենք են ընտրում իրենց աշխատանքային ժամերը, աշխատանքային գրաֆիկը, իրենց պլանները եւ կատարողականները։ Ուզում ենք հարցնել նրան նաեւ, որ հետաքրքիր է, մինչև անգամ իրենց աշխատավարձները իրենք որոշեն, եւ դա միջազգային փորձ է, մենք տենց չենք Ամերիկա հայտնաբերել, փորձում ենք դա կիրառել, եւ քանի որ շատ մեծ նրբանկատությամբ ենք ընտրում յուրաքանչյուր աշխատողին, անվանդ ղեկավար ուղեկի աշխատողներին, եւ մեծ աշխատանք ենք տանում, որպեսզի յուրաքանչյուր աշխատակից կրի բրենդի արժեքները եւ իրեն չզգա որպես ապրանք վաճառող, այլ իրեն զգա մեծ թիմի եւ գաղափարի կրող, որը որ հայտնի է դառնալու ամբողջ աշխարհում։ Կարծում եմ մեր մոտ մինչ ասպա ստացվում է եւ թիմը ինչքան մեծանա, այնքան ավելի մեծ ժանք ու երան չենք խնայելու, որպեսզի արտադրենք ոչ միայն բարձրորակ գարեջուր, այլ ստեղծենք այնպիսի կազմակերպություն, որով կհպարտանանք բոլորս։ Դուք այնքան բովանդակալից ու շատ սենց հիանալի նկարագրեցիք ու պատմեցիք ամեն ինչ, որ ինձ մոտ գրեթե հարցերը վերջացան։ Հիմա պատասխանը Գևորգը կտա, գարեջրի տեսակների հետ կապված։ Բարի երեկո ձեզ։ Շնորհակալություն խոսքի համար։ Նախ ասեմ, որ 3 տեսակ գարեջուր ենք պատրաստում։ 3 տեսակ։ Այո, այո։ Առաջինը Pilsner տեսակի գարեջուրն է,
որը ունի արտահայտիչ ազիկային եւ գայլուկային առամատ, հեշտ խմելի, թեթև ըմպելի գարեջուր է, ալկոհոլի պարունակությունը մոտ 4-8%, եւ այս գարեջրի մասին կարելի ասել, որ դա ծանոթա գրեթե բոլորիս, ինքը հիմնականում հանդիսանում է ինդուստրիալ գարեջրագործության առաջատարը, աշխարհում ամենաշատ գարեջրի տեսակը, որը որ վաճառում է, դա պիլսներն է համարվում։ Երկրորդ տեսակը հեֆեվայցենն է, եւ երրորդ տեսակը Դավիթ Հելնի ամերիկյան, որը կրաֆտ գարեջրագործության ինչու՞ չէ նաեւ խորհրդանիշներից է աշխարհում։ Դա նույն ծորենի գարեջուրն է, ուղղակի պատրաստման ժամանակ կիրառվում է ամերիկյան սորտի գայլուկներ, որոնք գարեջին հաղորդում են հետաքրքիր բույր։ Եվ հարկ է նշել, որ մենք ոչ մի մախինացիա չենք անում, ոչ մի հավելումներ չենք օգտագործում, բուրավետիչներ չեք օգտագործում, ոչինչ, բացառապես միայն օգտագործում ենք ջուր, գարի, գայլուկ եւ խմորասում։ Հիանալի, հիանալի, գարեջուրը ունենք, մնաց ֆուտբոլը ունենք։ Այո, հիմա ինձ հետաքրքիր է ուղղակի 379 Torchent Brew-ում ի՞նչ ատմոսֆերա է ընդհանրապես տիրում եւ ունեք, գիտեմ, lunch menu, հա, կուզեի դրա մասին ով կխոսի։ Ներկայանում Հանահիտ Պողոսյան, մարքեթինգ բաժնի ղեկավար։ Նախ ճիշտ եք նշում, Լուիզա ջան, ունենք lunch menu, բացի հիմնական մենյուից, որից կարելի է օգտվել 12:30-ից մինչև 15:30 ընկած ժամանակահատվածը։ Իրականում ատմոսֆերայի մասով, հա, մթնոլորտի մասով մենք հասել ենք այն ամենին, ինչ որ ցանկանում էինք հասնել, որովհետև մեզ մոտ ընտանեկան եւ ընկերական միջավայր է, այսինքն մեզ մոտ հաճախում են հիմնականում ընտանիքներ եւ հենց գաղափարախոսությունը այդպիսի ներ։ Ցանկանում եմ նշել նաև, որ պարբերաբար ունենում են երաշտական երեկոներ եւ բացի նրանից, որ մարդիկ կարող են գալ ու վայելել լավագույն գարեջուրը, նաև շատ լայն խոհանոց ունենք, որը ամենակմահ հաճախորդին վստահորեն կգոհացնի։ Այսքանը։ Նաև ուզում եմ նշել, որ մենք ունենք ձեզ համար նվեր եւ սիրով կսպասենք ձեզ մեր ռեստորանում։ Հիմա փոխանցենք ձեզ։ Շնորհակալություն շատ։ Օ՜։ Բավականին կլորիկ գումարով։ Շնորհակալություն, մենք անպայման։ Շնորհակալություն, սիրով կսպասենք։ Անպայման կայցելենք։ Ես ոնց որ տեսնեմ, Աբրահամ արդեն պատրաստ է եւ պատրաստ եք արդեն։ Ոնց են դիմում քեզ։ Պոնչ։ Քեզ դիմում են պոնչ։ Ծափարենք պոնչին։ Բոլոր պոնչերը լավ գործի են, տեսնում ես։ Ես եմ, որ չեմ կարող մի քիչ լցվեմ։ Աբրամ ջան, ի՞նչ ես պատրաստել մեզ համար։ Ահա։ Ցայլ մեր պոնչը։ Մեզ ասաց ինձել ասում են Աբրամ։ Մեզ մնում է միայն երազանք պահենք։ 100%, նայեք ինչ մեծ սրտերով տղեկ են ճարպակալը։ Ուրեմն պոնչ ջան, լավ որ դուրս ես եկել։ Հա։ Կարո՞ղ է համտեսես պոնչի պատրաստած կոկտեյլը։ Ես բոլոր պոնչերին վստահում եմ։ Այս գարեջուրը ինձ թվում է դու առաջիններից ես հանրապետությունում, որ վայելելու ես այս բանը։ Որ վայելելու եմ, չէ՞ հաստատ։ Հա, հաստատ։ Լավ, ներկայացրու ինչ ես պատրաստել, եթե գախնիկ չի բաղադրատոմսը։ Իհարկե գախնիկ չի, պատրաստել ենք մեր ֆիրմային կոկտեյլը, որը անվանվում է 379 Sunrise։ Պարունակում է լյուքս դասի տեկիլա, կարմիր նարինջ գրեյպֆրութ համադրությամբ մեր պիլզներ տեսակի գարեջրով։ Իսկ շիշը կարելի է հանել նոր խմել։ Ինքը խմելու ընթացքում նորից ավելանալու է բաժակը։ Հասկացա։ Ձոյ, ձոյ, ծածկած է պոնչերի համար։ Լուրջ առաջարկան, sense հետարքիր բան տենում։ Ապա, ապա, իմ համար ծանր է։ Կյանքում չէի մտածի, որ ես կարծես կխմեմ ու սախ կնային, ես ոնց եմ խմում։ Բայց մեզ հետաքրքիր է, լավ։ Դավայց է։ Հա, ու շիշը sense ինքը իրան լցվում է միշտ։ Ինչ ունի։ Ընտիր։ Իսկ տեխնոլոգիան դուք եք մտածել։ Չգիտեմ ինչ ունի, բայց իսկականից համով է, Ժորժ ջան, մի հատ փորձեք։ Չէ, իսկ մի հատ ծապտան քահել չխմած եք ծապտան։ Արա դե պոնչեր ուրիշ են, էլի, պոնչ ջան։ Արի մեր ակումբ է սաղ թող արի։ Անտենես կոկտեյլներ սարքեմ գումարջիկը։ Իսկ սրա հացովը չկա։ Ինքը արդեն գարուց է, ինձ թվում է նորմալ։ Կշտացնողը։
Հա, շատ շատ համովաշ, շատ հետո շատ լավ դիզայն ունի, ոնց որ Արայիկ Գաբաջյանը արած ունի։ Ապրես, ապրես, ոնց։ Չէ, ընդիր, կրեատիվ, շատ գեղեցիկ, գրավիչ, չէ՞, ու համով, կարևորը համով, իսկականից, հա։ Աբրաբ ջան, մենք շնորհակալ ենք, մենք կտեսնվենք դեռ։ Համեցեք, մեծ սիրով սպասում ենք ձեզ։ Օքեյ, ախպեր։ Մեր համար ցենս զուզիլիսի բանը կպատրաստես։ Միանշանակ։ Մենք գալու ենք անպայման։ Եվս մեկ անգամ ծափարենք, Կոնչին, Կոնչին։ Չարենցին եւ Լուիզային 379 բրենդներ այսօր Women's Club-ի հյուրը, շնորհակալություն շատ։